Բարի գալուստ ծրագիր, ես Աննա Բալյանն եմ։ Արցախը Հայաստանի Հանրապետությանը կապող նոր ճանապարհի սկզբնամասում Ադրբեջանը հսկիչ անցագրային կետ տեղադրեց, ըստ էության փակելով արցախցիների օդի վերջին հոսքը։ Ալիևը սրանով պայմանավորվածություն խախտեց, վնասհասցնելով բանակցային գործընթացին։ Սա նաև միջնորդ պետությունների գնահատականն է։ Ֆրանսիան Ադրբեջանին կոչ արեց կատարել միջազգային պարտավորությունները և կյանքի կոչել արդարադատության միջազգային դատարանի որոշմամբ պահանջվող միջանկյալ միջոցները, որոնք պարտադիր իրավական ուժ ունեն։ ԱՄՆ-ը հայտարարեց, որ Լաչինի միջանցքում պետք է լինի ազատ և բաց տեղաշարժ, իսկ Ռուսաստանը անթույլատրելի համարեց միակողմանի ցանկացած քայլ։ Արցախում Հայաստանի Հանրապետության 120 000 քաղաքացիներ արդեն մոտ 144 օր շրջափակման հետևանքով սովամահության վտանգի առջև են, իսկ Հայաստանի իշխող խմբակը ժողովրդին զբաղեցնում է խորհրդարանի ամբիոնից ծամածռություններ անելով ու մատ թափ տալով։ Հարգելի Արցախի բնակիչներ, նորից կրկնում եմ, Արցախի հարգելի բնակիչներ, սիրելի հայրենակիցներ, ուշադիր եղեք ձեր քաղաքական ղեկավարության նկատմամբ, որովհետև այն հայտարարությունը, որը հնչում այստեղից, այդ հայտարարությունը ունի մի նպատակ՝ ապահովել Արցախի բնակիչների անվտանգ և ապահով կյանքը։ Դրա մասին ենք մենք խոսում, դրա մասին է խոսում իմ գործընկերները, դրա մասին է խոսում վարչապետը, դրա մասին եմ խոսում ես։ Ու անընդհատ հղում եմ անում բնակիչներին, ասում եմ, ուշադիր եղեք ձեր ղեկավարության նկատմամբ, որտեղ ղեկավարության կողմից արձագանքը մեր կողմից հնչեցած թեզերի շատ տարօրինակ է։ Սա քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր է։ Իրեն իրավունք է վերապահում այսպես արտահայտվել Արցախի խորհրդարանի բոլոր խմբակցությունների պատգամավորների հասցեին, որոնք հայտարարությամբ դատապարտել են Փաշինյանի իշխանության հրաժարումն Արցախից և արձանագրել, որ Արցախը որևէ կարգավիճակով չի լինելու Ադրբեջանի կազմում։ Այսինքն, այս Փաշինյանականն այսպես է արտահայտվում նրանց ընտրած բոլոր արցախցիների հասցեին։ Այսպես ԿՊԱ-ականը պղծում է նաև Հայաստանի խորհրդարանի ամբիոնը, վստահ, որ անպատիժ կմնա։ Կարծես նաև պարզ է, թե ով է նրան հաղորդել այդ վստահությունը։ Ընդհանրապես, որ երաշխիք չկա, գիտեք, այդ մեր այսօրվա հենց այս պահի միջազգային իրադրության ամենակարևոր առանձնահատկությունն է։ Այսօր աշխարհում չկա մի երկիր, որը կարող է ասի, որ ես երաշխավորում եմ, որ վաղ կլինի սա։ Այդ թվում սեփական անվտանգության հետ կապված։ Երբ ասում եմ 120 000 արցախցի սովամահության վտանգի առջև է, բոլորովին չեմ չափազանցնում, թվերն են փաստում։ Մասնագետների թիմը ուսումնասիրություն է հրապարակել, թե կյանքի ճանապարհի փակ լինելու ամեն օրը քանի դոլարի վնաս է հասցնում Արցախի տնտեսությանը, ու պարզվել է, ուշադրություն, 1,900,000 դոլար ամեն օր կորցնում է Արցախը շրջափակման պատճառով։ Սա հսկայական հարված է տնտեսությանը և դարձյալ ֆինանսիստ տնտեսագետների գնահատմամբ, եթե ճանապարհը չբացվի, Արցախը կկարողանա բնականոն կյանքն ապահովել առնվազն մինչև հուլիս, այսինքն ընդամենը ևս 3 ամիս։ Հենց այս մասնագետների թիմի ղեկավարին եմ հրավիրել իմ տաղավար խոսելու մտահոգիչ ցուցանիշների մասին. ֆինանսների նախկին նախարար, հանրային ֆինանսների կառավարման միջազգային խորհրդատու Վարդան Արամյան։ Բարի գալուստ ծրագիր, պարոն Արամյան։ Սիրով։ Արցախ Հայաստանի Հանրապետությանը կապող միակ նոր ճանապարհին Ադրբեջանը անցագետ տեղադրելով վերջնական էթնիկ զտման վտանգ է ստեղծում արցախահայության համար, թեպետ անկախ այս նոր զարգացումներից արդեն 140 օր ճանապարհը փակ է և ձեր իսկ ուսումնասիրությամբ 250 միլիոն դոլարի վնաս է հասցվել Արցախի տնտեսությանը։ Այ ինչպես եք այս թիվը ստացել և կոնկրետ տնտեսության ո՞ր ճյուղերն է, որ վտանգվել են։ Նախ շնորհակալություն հրավերի համար, և իրականում թեման շատ արդիական է, որովհետև կարծում ենք, որ մեկ այլ բանը, երբ որ խոսում ես դու ինչ-որ երևույթի մասին, ուղղակի վերացական, մեկ այլ բանը, երբ որ դրան տալիս ես որակական և քանակական գնահատականներ, և մենք բազմից ենք նշել, որ այս նյութի սեփական ատերը մենք բոլորս ենք նաև արցախցին, իսկ սպառողը համայն աշխարհն է։ Որտեղ աշխարհում պետք է իմանան, թե ասենք ինչ է կատարում, և դա քանակական ցուցանիշների տեսանկյունից ուղղակի տարածեն հասկանան արցախցու դիճակը և այդտեղ տնտեսական հետևանքները։ Հիմա առաջի հարցի պատասխանը, իրականում մենք այդ գնահատականը ստացել ենք 4 մեթոդներով, ես չեմ խորանա մեթոդների մեջ, որովհետև դրա մանրամասն նկարագրությունը նյութի մեջ կա, դա ուղղակի կատարել ենք նրա համար, որպեսզի քննադատություններից զերծ պահենք,
կատարել ենք եւ ճյուղային ուսումնասիրություն, ձեր հարցի հետ կապված նայել ենք նաեւ միկրոտավյալները, ձեռնարկությունների մոտ ինչը տեղի ունեցել, երբ որ տոտալ փակում է տեղի ունեցել, որ ճյուղերն են տուժվել, օրինակ կան ճյուղեր, որոնք անմիջապես կանգ են առնում հանքագործություն, ձեռնարկատիրություն, արդյունաբերության ոլորտում, որոնք որ չեն կարողանում կանգ են առնում քաղաքական պահանջի պատճառով, թե ճանապարհի փակումը, որովհետև գիտեք, որպեսզի դուք արտադրություն կազմակերպեք, դուք պետք է ունենաք հումք, դուք պետք է ունենաք էլեկտրաէներգիա, դուք պետք է ունենաք վառելիք, պատկերացեք այս բոլոր արտադրական միջոցներից զրկված է Արցախը։ Եվ ինչ է անում Ադրբեջանը, Ադրբեջանը ջարդում է Արցախի տնտեսության ողնաշարը։ Եվ ես իմիջիալից ուզում եմ այստեղ կանգ առնեմ, որովհետև այն ցուցանիշները, որոնք որ դուք հնչեցրեցիք, իհարկե մենք դա կատարել ենք այնպես, երևի թե այսպես ասած հետին մտքով մտածում էինք, որ ադրբեջանցիների սանձարձակությունը կանգ չէր առնելու, դրա համար բոլոր ցուցանիշները տարեկանացվել են, բերել են օրականի, որպեսզի մենք կարողանանք, որքան դա ձգվում է կամ այսօր բացվի, վաղը նորից փակվի, մենք կարողանանք այդ վնասը գնահատենք։ Դրա համար օրական 1.9 միլիոն դոլարի սոցիալ-տնտեսական վնասներն է գնահատվել, բայց այստեղ պետք է ուշադրություն դարձնենք, որ դա ուղղակի էֆեկտն է եւ առաջնային էֆեկտն է։ Ես ինչպես իմ խոսքի մեջ նստեցի, Ադրբեջանը միայն դա չի անում, միայն այն ուղղակի վնասը չի տալին, այն նաև փշրում է Արցախի տնտեսության ողնաշարը։ Ինչպես հիմա մի փոքր, եւ այդ գնահատականները դեռևս մեր տնտեսական թիմը կաշխատի, որովհետեւ տնտեսական պոտենցիալ գնահատելու համար մի փոքր ավելի երկար պատմություն է քեզ տնտեսագետները իսկ հասկանալ։ Այս պահին ունենք հանք արդյունաբերությունը կանգ է առել, ուրիշ էլ ինչ։ Նույնը նաև վերաբերվում է ձեռնարկություններին, որոնք որ արտադրողներ են, նույնը նաև գիտեք, նույնը սպասարկող ոլորտն էլ աստիճանաբար գնալու է դեպի ցածր արտադրողականություն, եւ ուրիշ մի օր, եթե օրինակ ուշադրություն դարձնենք այդ ցուցանիշները, ինչ է նշանակում Արցախի տնտեսական կյանքում, ասենք 1.9 միլիոնը, եթե մենք տարեկան պատկերացնենք, տեսականորեն ամբողջ տարին փակել լինելու, դա հանգեստում է նրան, եթե թվերի լեզով խոսենք, Արցախի տնտեսության ՀՆԱ-ն շուրջ 2022 թվականին եղել է 289 միլիարդ դրամ, նա մոտավորապես, եթե հաշվենք, շուրջ լինում է 750-800 միլիոնի կարգի, հա, 750 միլիոն կարգի այդ ՀՆԱ-ից, եթե հիմա 2 միլիոնը մենք տարածենք, առնվազն 90%-ը փչանալու է, ինչը դա նշանակում է։ Եվ դա միանգամից, եթե ինչքան երկարաձգվում է, այնքան մնացած այն բարձր դիմադրողականություն ունեցող ճյուղերը ևս սկսում են կաղալ եւ վերջիվերջու հանգչում են։ Գիտեք, տնտեսությունը այնպիսի բան է, տնտեսությունը օրգանիզմի նման մի բան է, երբ որ մարդ ենթայինք մրսում է, միանգամից որոշակի օրգաններ սկսում են վատ աշխատել, բայց ամբողջ օրգանիզմը քեզ մոտ միանգամից չի մահանում, հասկանում եք, ժամանակի ընթացքում, երբ որ այդ մարդը չի ստանում անհրաժեշտ մեդիկամենտները, չի ստանում անհրաժեշտ սնունդը, կամաց-կամաց հյուսվում է եւ ուրիշ մի օր մահանում է։ Սա այն է, ես փորձում եմ պարզ բացատրեմ, թե ինչ է անում Ադրբեջանը, այսինքն Ադրբեջանը տնտեսական կյանքը տոտալ փակելով Արցախցու, կամաց կամաց այն ճյուղերն էլ, որոնք որ ունեն դիմադրողականություն, օրինակ ասենք առողջապահությունը, չէ՞ որ առողջապահության ծառայությունները լիարժեք մատուցելու համար քեզ պետք են դեղորայքներ, քեզ պետք են տարբեր տեսակի սարքավորումներ, մուտք ու ելք պետք է լինի, հասկանում եք։ Դուք շատ վախենալու կանխատեսում էիք արել, որ մինչև առնվազն հուլիս կկարողանա Արցախցին իր բնականոն կենսագործունեությունը ապահովել, իսկապես մի 3 ամիս ընդամենը, եթե չբացվի ճանապարհը։ Տեսեք, եթե մենք նայենք զուտ բյուջեների տեսանկյունից, տեսեք, բյուջեն ծրագրված է 215 միլիարդ, որ պետք է ծախսեր կատարին։ Միևնույն ժամանակ, եթե օրինակ հաշվում ենք հարկերը, ընդ որում հարկերը ցա առաջնային էֆեկտն է, պոտենցիալը, երբ որ տնտեսությունը սկսում է նեղվել, հարկերը հետևից նաևս փոքրանում են, հասկանում եք, մենք առաջնային շոկի էֆեկտով ենք գնահատել 80 միլիոն, բայց բնականաբար, եթե այսօր մենք գնահատենք նաև այս պոտենցիալը, այդ 80 միլիոնը կդառնա 120 միլիոն օրական հարկերի կորուստը։ Եվ իհարկե, եթե տնտեսությանը, ես ինչպես հնչեցրեցի, 750 միլիոնի շուրջ 90%-ը կորչում է, բնականաբար տրանից ծածանված հարկերը եւս կորչում են, իսկ որքան հարկ է հավաքում Արցախի տնտեսությունը, մոտավորապես լավ տարիներին հավաքել է 58-59 միլիարդ, շուրջ 60 միլիարդի կարգի գումարներ է հավաքել, 22 թվականին դա եղել է 48 միլիարդ, եթե դրա ենթադրենք նույն 90%-ը մենք հաշվում ենք, որ կորում է, որովհետև տնտեսությունն է կորելու,
հասկանում եք, դա նշանակում մոտ դրա մոտավորապես մոտ 38-ից 39 միլիարդ հարկեր մենակ չեն հավաքվելու, չեն գեներացնելու։ Դա բնականաբար ածանցվում է ծախսերի վրա։ Ճիշտ է, գումարած դրան ի հայտ են գալի նոր տեսակի ծախսեր։ Այնինչ որ պետությունը պետք է իրականացնի, չէ՞ որ մարդկանց արդեն սնունդով ապահովելու համար, այլ անհրաժեշտ պարագաներով ապահովելու համար պետությունը պարտավոր է կամ ենթադրեն գործազուրկներին գումար տալու համար, չէ՞ որ մենք գնահատել ենք մեր ցուցանիշներով, որ առնվազն շուրջ 16200 հոգի միանգամից գործազուրկ կդառնա։ Այո, այս իրավիճակը է շատ մտահոգիչ, 16200 դա միայն այդ մարդիկ չեն, դա նաև իրենց ընտանիքներն են։ Սա ինչպես է ազդելու մարդու անհատական մարդու կյանքի վրա, այսինքն պարենային նույնիսկ անվտանգության խնդիր կա, հա, ընտանիքները սոված են մնա։ Ես արժշտան հիմա ասեմ ինչ է անում Ադրբեջանը, տեսեք, որպեսզի դու կարողանաք մարզիկին հյուծել եւ նա չկարողանա ծանածող բարձրացնել, համար առաջինը ձեզ պետք է ուղղակի որ կտրել նրանց սնունդից, մեկ ներողություն գումարից, հետո այսինքն տնտեսական եւ մնացած կյանքից, որպեսզի գումար վաստակի եւ սնունդ առնի, սնունդից կտրելով դու կհանգեցնում ես իր նաեւ առողջական վնասի, առողջական վնասի հետ միևնույն ժամանակ նաեւ երբ որ փակում ես, դու հոգեբանորեն ես հյուծում, եւ այս արժեշտությամբ գալի հանգում է մի բան, որ մեկ տարի հետո այն ծանրամարտիկը, որը որ կարող էր ենթադրենք 100 կիլոգրամ բարձրացնել, կարող է զորու չէ բարձրացնել ընդամենը 20 կիլոգրամ։ Սա կոչվում է կամաց-կամաց ոչնչացում տնտեսության։ Իսկ տնտեսությունը ոչնչանում է, ես ելի անդած սովորաբար, հետևից ինքը բերում է սոցիալ-տնտեսական, սոցիալ-հոգեբանական վնասներ։ Հիմա ես բացատրեմ, տեսեք, մեկ այլ բանը, եւ դա մեր նյութի մեջ մենք գրել ենք, երբ որ մարդը աշխատում էր եւ ստանում էր 400,000 դրամ աշխատավարձ, եւ մեկ այլ բանը, երբ որ նա գործազուրկ է եւ ընտանիքը պետք է կերակրի 68,000 դրամով։ Բնականաբար ի՞նչն է առաջիկ հայլերը, ծախսերը մնացած ուղություններով կրճատի, առողջապահական բնույթի ծախսեր, կրթական բնույթի եւ այլ տարբեր տեսակի ծախսերը նա կրճատում է եւ մինիմալ նույնիսկ կալորիականությունը անաժեշտ իջեցնում է ամենամինիմումի։ Մի քանի ուղություններով նույն ընտանիքի, որը որ հասարակության բջիջն է, ունենում է պրոբլեմներ, ունենում է եւ հոգեբանական, եւ սննդի հետ կապված, եւ տնտեսական, այսինքն մարդու արտադողականության եւ այլ այս արժշտան ինչպես է աշխատում, ես կարծում եմ, որ Ադրբեջանը հենց դա էլ փորձում է անել, առաջինը տոտալ փակելով միանգամից խոցում է տնտեսությունը տոտալ պրոբլեմների առաջ է կանգնացնում, երկարաձգելով այս խնդիրը դա բերում հանգեցնում է տնտեսական պոտենցիալի փլուզման, հետագայում դրանից հետո էլ արդեն այս իրավիճակը պերմանենտ պահպանելու բերում է, ասեմ, հասարակության անդամների հոգեբանական եւ ֆիզիկական ճնշումների։ Սա է ամբողջ բանը։ Այս հատվածում ռեպորտաժ դիտենք եւ շարունակենք մեր զրույցը։ Ֆաշիստները հրեաներին համեմատում էին առնետների հիվանդության հետ։ Ռուանդայում թուտսիներին խավարասերների հետ էին համեմատում։ Իսկ հայերի մասին Ադրբեջանի նախագահը պարզապես ասում է, մենք նրանց կքշենք շների պես։ Յան վերջածանցով ազգանունով ոչ մեկը, անգամ եթե այլ երկրի քաղաքացի է, չի կարող Ադրբեջան մտնել։ Իլհամ Ալիևն իր երկրի թշնամի է հրճակել ոչ միայն Հայաստանը, այլև բոլոր հայերին։ Հայատյացության մի նոր քարոզի ժամանակ էլ նա ասաց, արցախցիները կամ պետք է Ադրբեջանի քաղաքացիություն ընդունեն, կամ էլ հեռանան, Ղարաբաղը մեր ներքին գործն է։ Ալիևի միակ տարբերակը լուծման, այստեղ ոչ համակեցությունն է, ոչ ինքնորոշման իրավունքն է, ոչ առավել եւս արցախահայերի հետ մեկը հավասարահավասարից խոսելու, այլ ուղղակի հեռացնել եւ կամ հայաթափելը։ Այս պայմաններում Արցախն Ադրբեջանի կազմը հրում է հենց Փաշինյանը, համոզված է խորհրդարանական ընդդիմությունը։ Նաեւ իր հայտարարությամբ իբր խաղաղությունը հնարավոր է, եթե Հայաստանը միջազգային բոլոր հարաբերություններում ոչ միայն այսօրվա, այլև ապագայի համար հստակ արձանագրի, որ Հայաստանը ճանաչում 29,800 քառակուսի կիլոմետր տարածքը ու որևէ այլ երկրից տարածքային պահանջ չունի։ Մենք որևէ այլ երկրից որևէ տարածքային պահանջ ոչ միայն չունենք, այլև չենք ունենալու երբևէ։ Ալիևը հակառակը հայտարարեց, Ադրբեջանի դրոշն այսօր ծածանվում է Աղդամից մինչև Զանգեզուրի լեռներ, Սևանի ու Երևանի հանդեպ նրա հավակնություններն էլ շարունակում են մնալ ուժի մեջ։ Հակառակ Հայաստանի քաղաքական իշխանության հոգևոր առաջնորդը, ամենայն հայոց կաթողիկոսը, Արցախի դատից չի հրաժարվել։ Նպատակը շատ որոշ է եւ հստակ։ Հայաթափել Արցախը եւ տիրանալ Արցախին։ Մենք դատապարտում ենք նման անմարդկային գործողությունը, որ պարբերաբար իրականացվում է
մեր ժողովրդի զավակաց նկատմամբ Արցախում ապրող։ Պարոն Արամյան, եթե այսպես շարունակվի, ըստ էության Արցախի տնտեսությունը չի կարողանա գեներացնել նոր ՀՆԱ և ստիպված կլինի միայն գումար վերցնել և ներմուծել, ճիշտ է։ Այս պարագայում հնարավոր է ինչ-որ պահի առաջին պլան գա Ադրբեջանը և առաջարկի այդ գումարը։ Ես կարծում եմ հենց այդ տրան էլ գնում եմ։ Այսինքն Հայաստանը դադարեցնի Ադրբեջանը առաջարկի։ Գիտեք, որովհետև երբ որ դուք հիվանդին ասում եք քո փրկության մասը տեսեք, ես ունեմ իմ ձեռքում դեղորայք, ընտրիր կամ մահանում ես, կամ դեղը ես քեզ տալի, միանշանակ մեծ մասաներ կհայտնվեն, որոնք որ կասեն մենք ցանկանում ենք այդ դեղորայքը։ Դրա համար, գիտեք, նորից վերադառնալով այդ նյութի հիմնական նպատակին, դա նաև կատարվել է նրա համար, որ և մեր Հայաստանի պետական այրերը, եթե կարող են դա օգտագործել, եթե ցանկություն կա դա օգտագործել, ես չգիտեմ, և տարբեր տեսակի մեր լոբիստական ուժերը հայկական կարողանան նաև միջազգային հանրության աչքի առջև դնեն, թե ինչ է դա նշանակում այս բոլոր տեսակի պրոբլեմները, որոնք իհայտ են եկել Արցախում։ Ես մի բան եմ ցանկանում նշեմ, այդ գնահատականների մեջ նաև երրորդ կոմպոնենտն է բացակայում։ Ես ուզում եմ նորից մեր հերոսադիտողներին հիշեցնեմ, 250 միլիոնը դեռ այն մինիմալ վնասն է, որը հասցվում է Արցախի տնտեսությանը, բայց դա բավարար չէ, գիտեք, երբ որ ինչ է նշանակում տնտեսական պոտենցիալը կորուսը, երբ որ դու ավտոմեքենան վարում ես, և պետք է յուղը փոխես, կոչվում է մեյնթենս կամ ասենք սպասարկման ծախսը, եթե դու դա չես կատարում, որտեղ փող չունես, որտեղ քո մոտ իհայտ է եկել նոր ծախսեր, ընտանիքը պետք է կերակրես, փոխանակ քեզ տեղափոխող ավտոմեքենան դու սպասարկես կամ նորոգես, մի որոշ ժամանակ հետո ավտոմեքենայի մատորը կանգ է առնելու, փչանալու է, և հետագային, որպեսզի քո ավտոմեքենան վերագործարկես, դու բավականին լուրջ ծախսեր ես կատարելու, իհարկե, դու պետք է ասենք ամբողջ այդ շարժիչի բոլոր դետալները, տեսեք, յուղի ծախսը, եթե կարող է լինել, չգիտեմ, 30 000 դրամ, դու առնվազն 1 միլիոն դրամ պետք է ծախսես, որպեսզի փչացած այդ շարժիչը վերանորոգես, այդպեսին է նաև տնտեսությունը, որքան խորանում է այս տոտալ փակումը, այնքան այն հետագա վերագործարկման ծախսերը ավելի մեծանալու են, նույնը հարցրեք նաև արտադրողներին, գիտեք, նրանց արտադրական սարքավորումները պետք է այդ սպասարկումները իրականացնի, այդ սպասարկումները չեն իրականացվում այդ ընդհանուր արտադրական հոսքակցությունը, նրանք փչանում են, և վերագործարկելու համար առավել ևս հանքագործության ոլորտում է դառնա ճիշտ մեծ ներդրումներ է պահանջելու, որպես դու դա վերագործել ես։ Իշխանությունները շատ դրոշակ սարքած անընդհատ 144 միլիարդ դրամն են ցույց տալիս, որ իրենք աննախադեպ տրամադրել են Արցախին, արդյոք այս գումարը հենց Արցախի տնտեսությանն է օգնելու, թե ինչ-որ խողովակներով վերադառնում է Հայաստան։ Գիտեք, դրա մասին էլ եմ ես խոսել, և մասնագիտորեն ես չեմ կիսում իրենց այդ մոտեցումը, կարծում եմ դա ավելի շատ ամբողջահաճո հայտարարություն է, քանզ թե մասնագիտորեն հիմնավորված։ Տեսեք, ես մի վարժություն եմ կատարել, և կարող եմ, եթե մարդիկ մեր պետական այրերը համաձայն չեն այս վարժության հետ, թող ասեն ինչի հետ համաձայն չեն և ինչու համաձայն չեն, սկսենք նրանից, որ պետք է ամեն ինչը համեմատության մեջ է գեղեցիկ, ճիշտ է, համեմատենք, թե ինչ էր տրվում Արցախին 18 թվականին և ինչ է տրվում հիմա։ 18 թվականին Արցախին տրվող այդ ֆինանսական օժանդակությունը շուրջ 51 միլիարդ է եղել, 51 ու որոշակի պոչերով, այժմ տրվում է 144 միլիարդ, շատ լավ, հոյակապ է, կարող են այհինց այստեղ է, հասկանում եք այն շանգլուխը թաղված, որ հնչում է 144-51, բայց այդեղ կա իրականում սխալ մոտեցում, ասեմ ինչու համար, որտեղ նա 51 միլիարդը դուք պետք է այսօրվա տնտեսական գնաճերով ճշգրտես, որտեղ 51 միլիարդը 18 թվականին իր գնողունակությամբ լրիվ տարբեր ցուցանիշ ինչ որ այսօրը, և դա մինիմալ, մանավանդ գիտենք վերջի տարիներին գնաճը, մենք գիտենք, որ թիրախից շատ ավելի անգամ բարձր է եղել այս երկու տարիների ընթացքում, առնվազն 5%-ով եթե տարեկան ճշգրտես, դա մոտավորապես անում է 65 միլիարդ դրամ, հիշենք 65 միլիարդը և 144 միլիարդը, երկրորդ պրոբլեմը, 144 միլիարդի մեջ կա բավականին մեծ գումար, որը որ պատտվում և հետ է վերադառնում Հայաստանի տնտեսություն, և դա իրականում այդ գումարի սեփականատերը հայկական բանկերն են,
Եվ այստեղ ազնիվ չէ կառավարությունը այն մասով, որ իրականում ես նորմալ եմ նայում, որ այդպիսի ճգնաժամերի ժամանակ կառավարությունը ձեռք մեկնի բանկային համակարգին։ Դա է ցույց տալի աշխարհի փորձը, հասկանում եք, նույն 2009 թվականին Lehman Brothers-ը եւ ոչ Արցախի հաշվին եւ Արցախի անունը շահարկել։ Այո, այստեղ է դա, տեսեք, այդտեղ պետք է ազնիվ լինեն եւ ասենք, գիտեք, այդ գումարները մենք վերակառուցել ենք բանկերի պարտքը, որպեսզի բանկերը էական վնասներ չկրեն, որպեսի բանկային համակարգում ցնցումների ձեռք լինեն, եւ մենք փորձել ենք այդ օգնելով, չէ՞ որ հասկանում եք, ես ավելի պարզ բացատրեմ, բանկերը տվել էին վարկեր ուղակի եւ անուղակի արցախյան տնտեսությանը, տնտեսվարողներին, տարածքների կորուստի հետ կապված այդ տնտեսվարողները դառան բանկրոտ, սնանք, որովհետև չունեն իրենց բիզնեսը։ Ասենք, ինչ են կարծում, կատարուն, որը որ ենթադրեն կամ մի այլ գովաս չի կամ խնդիր չբարձանա, մի քանի այլ կամ նույն ասենք ընկերությունները, որոնք որ էներգետիկ, ասենք ոլորտում ակտիվներ ունեին, հեկեր ունեին, հիմա չունեն այդ ակտիվները, մնացել է միայն այդ ընկերության անունը, բայց նրանք ունեն որոշակի վարկային պարտավորություններ բանկերի նկատմամբ, հետևապես այդ բան կա երկու տարբերակ, կամ բանկերը դրանք պետք է դուրս գրեին որպես չաշխատող վարկեր, կամ պետք է կառավարությունը ձեռք մեկնել։ Ես կողմ եմ, որ կառավարությունը ձեռք է մեկնել, որովհետև վնասը այդքան փոքր չէ բանկային համակարգում, եւ դա լավ է բանկերի տեսանկյունից, բայց դա ասել, որ մենք օգնություն ենք տալի կառավարությանը, Արցախին ներողություն, դա այդքան էլ ճիշտ չի, որովհետև այդ գումարը պատտվում իրական շահառուները բանկերն են, որտեղ պատտվում դա հետ է գալի բանկերի չաշխատող վարկերի վերակառուցմանը։ Դա իսկական ցուցանիշը մոտավորապես 58-ից 60 միլիարդ դրամն է։ Սա եվս հանենք 144 միլիարդից, հանենք մենք 60 միլիարդը, մնում է շուրջ 84 միլիարդ, ճիշտ է։ Մենք պետք է հաշվի առնենք, որ Արցախի տնտեսությունը 2018 թվականին եւ այսօր նույն տնտեսությունը չէ, որովհետեւ տնտեսական տարածքները, որ կորցրել են, եւ մեր նյութի մեջ մենք գրել ենք, որ տնտեսական վարելահողերի, ворոկվող հողերի ներողություն շուրջ 90%-ը կորցվել է, նույն անասնագլխականակի 50%, այնտեղ ցուցանիշներ կան, հասկանում եք, սա տնտեսական պոտենցիալ է, ակնհայտ է, որ տնտեսական պոտենցիալը կորցնում ես, հետևից նաև հարկերի կորուստ է տեղի ունենում։ Եթե մենք նորից էլի մտովի նայենք թվերի մակարդակով, եթե լավ տարիներին 18 թվականին Արցախը հավաքում էր շուրջ 60 միլիարդ, այսօր հավաքում է 48 միլիարդ, այսինքն առնվազն 12 միլիարդ միանգամից դուրս է թռչում, չհաշված այս բլոկադայի խնդիրը։ Սա էլի չասնենք 84 միլիարդից լինում է 72 միլիարդ, ճիշտ է։ Ասնենք առաջ, հետագայում այլ ծախսեր եւս ի հայտ են գալի։ Չէ՞ որ մենք ունենք 30,000 անտուն մնացած քաղաքացիներ։ Եթե Հայաստանը ասում է, որ դա իմ խնդիրը չի դարձածների խնդիրը, դա պետք է ազնվորեն ասի։ Հասկանում եք, եթե այն ժամանակ հարց է առաջանում, բայց այն ժամանակ, որ տալիս ենք մենք վարկերը, չէ՞ որ տալիս են դիտակցելով, որ Արցախի տնտեսությունը ունակ չէ գեներացնելու բավարար եկամուտներ, եւ Արցախի տնտեսությունը նայում ենք այնպես, ինչպես օրինակ, ենթադրենք Շիրակ, Սյունիք, որոնց որ տալիս են տարբեր տեսակի դոտացիաներ, սուբվենցիաներ, սուբսիդիաներ եւ այլն, համարտեսման մասով։ Դրա համար ça եւս պետք է դիտակցենք եւ ազնիվ մոտենանք, եթե ընդունում ենք այն, ինչ որ գրված է կառավարության ծրագրում, իրենց հայտարարությունների մեջ, որ մենք գարանտ ենք իրենց անվտանգության եւ այլը, այն դեպքում այդ մարդիկ նաեւ մեր բոլորիս քաղաքացիներն առավել եւս որ ֆորմալ նրանք ունեն ազնագիր Հայաստանի Հանրապետության։ Հիմա բարձ հաշվարկ անենք, գիտեք, 30,000-ը 4 ընտանիքի անդամներով, եթե վերցնենք, շուրջանում է 7,500 ընտանիք։ Եթե նույնիսկ այն մինիմալ 68,000 փոխհատուցումով էլ հաշվենք այս գումարը, մոտավորապես դա մոտ 12-13 միլիարդի չափի գումար է անում տարեկան, որ այս մարդիկ պետք է փոխհատուցում ստանան։ Հասկանում եք, սա էլի չեսնենք այդ գումարից։ Մնում է նաև մյուս խնդիրը, բնակարանային խնդիրը, ես նույնիսկ չեմ ասում ունեցվածքի կորուստը, զուտ ասում եմ բնակարանային խնդիրը, որովհետև չէ որ ունեցվածքի մասով եւս պետությունը փոխհատուցումներ է տալիս։ Բնականային, եթե վերցնենք մեկ շնչի հաշվով 12 քառը 16.5 քառակուսի մետր, մինիմալը նայենք, ասենք 50-ից 60 քառակուսի մետրանոց բնակարան կամ ինչ-որ կացարան պետք է ունենան այս անձիկ 4 հոգանոց ընտանիքը, ամենամինիմալ հաշվարկներով հարցրեք ցանկացած շինարարի, որպեսզի այսօր դա իրականացվի, քառակուսի մետրը որքան կկազմի, որ երբ որ դու շենքը ավարտես, ենթադրենք, դա մոտավորապես 280-ից մինչև 300,000 դրամ է կազմում միջին հաշվարկով, եւ եթե դա օրինակ հաշվենք այս 30,000
անտուն մնացածների թվականակով, մոտավորապես իմ հաշվարկով շուրջ 105-106 միլիարդ դրամ ենք ասում, ամենամինիմալը, 105-106 միլիարդն է, մենք տարածենք 21 թվականից, միշտ միջնաժամկետ ծախսերի ծրագրում, միջև 25 թվականը, որ 144 միլիարդ թկա։ Գիտեք, այդ ցուցանիշները երբ որ գումարում եք, այսինքն 105 միլիարդը նկատի ունեմ բաժանենք 6-7 տարիների։ Եվ այս իջեցնենք բոլոր այս ցուցանիշները, ստացվում է, որ միայն այսօրվա պայմաններով, այն ինչ որ Հայաստանի Հանրապետությունը պետք է տար Արցախին 65 միլիարդը, եւ այն ինչ որ ինքը իրականում տալիս է այս բոլոր խնդիրները մի կողմ դնել, հավասար այլ հավասար պայմաններ եմ ասում, միլիարդներով ավելի ցածր է։ Շնորհակալություն շատ։ Ես եմ շնորհակալ։